Բարեկարգ մեր podcast, որտեղ մենք խոսում ենք մեդիայի տեղեկատվության և դրա ճիշտ ընկալման մասին։ Այսօր մեզ հետ է լրագրող Սոնա Մարտիրոսյանը, ու մենք կխոսանք մեդիագրագիտության կարևորության, կեղծ լուրերի տարբերակման, լրագրության դերի և մեդիա մանիպուլյացիաներից պաշտպանվելու մասին։ Մեր զրույցն ավելի հասանելի դարձնելու համար մեզ հետ է նաև ժեստերեցի թարգմանիչ Ժանա Թակալյանը։ Շնորհակալություն, որ մեր միացաք այսօր Սոնա ջան։ Ես եմ շնորհակալ։ Մեզ համար մեր պատկին ունի ձեզ այդ ասպարում։ Մեդիագրագիտություն ինչ է և ինչու է այն կարևոր մեր կյանքում։ Եթե փորձեմ ավելի բաց բացատրել, թե ինչ է մեդիագրագիտությունը, մեդիագրագիտությունը մի քանի բազային հիմնական հմտությունների, կարողությունների համախումբ է, որը օգնում է մեզ ավելի գրագետ ստանալ ինֆորմացիան, փնտրել ինֆորմացիան, գտնել ինֆորմացիան, մարսել, այսպես ասած, ինֆորմացիան, յուրացնել այն և ամենակարևոր բաղադրիչներից մեկը մեդիագրագիտություն վերարտադրել այն ճիշտ։ Մենք այս վերջին բաղադրիչի վրա սովորաբար շատ քիչ ենք կենտրոնանում, բայց 21-րդ դարում, երբ տեղեկատվական տեխնոլոգիաները այսպիսի զարգացում ունեն և բոլորիս կյանքի անփոխարինելի մասն են դարձել, ստացվում է այնպես, որ մեզանից յուրաքանչյուրը ըստ էության ինքը հենց մեդիա է, այսինքն և լրատվություն ստեղծող է, և տարածող է, և այդ պատճառով շատ կարևոր է մեդիագրագետ լինելը հատկապես այն մասով, որ մենք ինքներս հանկարծ չդառնանք կեղծ կամ թյուր լուրերի տարածող կամ վերարտադրող։ Այդ դեպքում ինչպես տարբեր ճիշտ և կեղծ լուրերը, կան հեշտ հասկանալի մեթոդներ։ Այո, շատ հասկանալի և շատ հեշտ մեթոդներ կան և վստահ եմ, որ մեզանից յուրաքանչյուրը ըստ էության օգտագործում է այդ մեթոդները, բայց խնդիրն այն է, որ մենք այդ մեթոդները սկսել ենք կիրառել, այսպես ասած, կենցաղային մակարդակում, մենք կենսափորձի հիման վրա և այլն։ Բարձ օրինակ եմ բերում, երբ որ ձեզ օրինակ ձեր հարևաններից մեկը ասում է, որ ջրերը կտրել են ձեր շենքի։ Առաջին բանը, որ դուք անում եք ինչ է, ծորակը գնում եք բացում եք, չէ, վերստուգում եք ձեր ստացած ինֆորմացիան։ Սա շատ պրիմիտիվ մեդիագրագիտության առաջնային գործիք է, վերստուգել ինֆորմացիան, որը դուք ստացել եք։ Եվ բացի այդ, մենք անպայման պիտի հիշենք մի շատ կարևոր բան, որ մեդիան իր ստեղծման առաջին իսկ օրվանից և հատկապես հիմա նախ և առաջ և հիմնականում քաղաքական գործիք է։ Այսինքն մեդիան դա մեր ընկալումների, մեր աշխարհայացքի և մեր կարծիքի ձևավորման վրա ազդելու հիմնական գործիքներից է։ Եվ հենց այս բազային ինֆորմացիան ունենալու հիմքում մենք պիտի հասկանանք, որ միշտ չի, որ մեզ ճիշտ ինֆորմացիա են տալիս, որովհետև իրականում այն ինչ մեզ տալիս է, մի հստակ նպատակ ձևավորել որոշակի պատկերացում և որոշակի վերաբերմունք այս կամ այն իրադարձության, այս կամ այն մարդու նկատմամբ։ Եվ այդ իսկ պատճառով պիտի փորձենք հասկանալ, իսկ ինչ են ուզում, ինչ կարծիք են ուզում, որ մենք ձևավորենք, վերջնարդյունքում իրենց նպատակը որն է։ Եվ այդ հիմնական գործիքներից, որը դուք ասացիք, առաջին բանը ստացած ինֆորմացիան երկրորդ և ավելի աղբյուրներում ստուգելն է։ Օրինակ, երբ խոսքը պաշտոնական ինֆորմացիայի մասին է, օրինակ եմ ասում, որ Հայաստանը և Ադրբեջանը օրինակ կնքել են խաղաղության պայմանագիրը, որը լրատվամիջոց մի անգամից հայտնում է ձեզ այդ լուրը։ Ինչ պիտի անենք։ Առաջին բանը, որ պիտի անենք, դա ուղղակի Google որոնողական համակարգում բանալի բառերը գրել են, օրինակ Հայաստան, Ադրբեջան և խաղաղության պայմանագիր և փնտրել են։ Տեսնենք, օրինակ, բացի այդ լրատվամիջոցից, քանի այլ աղբյուրը այսօր այդ լուրը հայտնում, որովհետև վստահեցնում եմ ձեզ, եթե լուրը կարևոր է, այն մի աղբյուրից չի հասնում ձեզ։ Հաշված վայրկյանների ընթացքում դուք այդ լուրը ստանալու եք շատ տարբեր աղբյուրներից։ Երկրորդը, եթե խոսքը պաշտոնական լրատվության մասին, պաշտոնական ինֆորմացիա, առաջին բանը, որ պիտի անենք, խելամիտ լուծումը։ Պաշտոնական կայքերում այդ նույն ինֆորմացիան գտնելն է, օրինակ, պաշտպանության նախարարության, կառավարության պաշտոնական կայքերում և այլն։ Ընդհանրապես շատ պարզ որոնողական համակարգում բանալի բառեր հավաքել
բաց պահել այլ կարծիքի համար։ Այսինքն, երբ մենք որևէ լրատվամիջոցում կարդում ենք մի լուր, որը մեզ հաճո է, որի հետ մենք համամիտ ենք, չփակենք մեր միտքը, գիտակցությունը այդ լուրի մյուս ինտերպրետացիաների համար, որտեղ օրինակ կան դրվագներ, որոնք մեզ հաճելի չեն։ Մեզանից յուրաքանչյուրը հոգեբանորեն հատված է ճիշտ համարել այն լուրը, այն տեղեկատվությունը, որի հետ ինքը համաձայն է, որը իր սրտով է։ Այդ իսկ պատճառով պիտի ուղղակի փակ չլինենք այլ տեսակի ինֆորմացիայի համար, բացենք մեր միտքը եւ փնտրենք։ Շատ լավ, խոսենք պաշտոնական կարգերի մասին։ Կան հայկական վստահելի լրատվական մարտերներ, որոնք կարելի է վստահել։ Այսպես ասեմ, պաշտոնական բոլոր կայքերը կամա թե ակամա պիտի համարենք ամենավստահելի։ Ես հասկանում եմ, որ հատկապես 2020 թվականից հետո քաղաքացիների մոտ կա որոշակի անվստահություն պաշտոնական լրատվության նկատմամբ, բայց այնուամենայնիվ մենք այլ դրան ուղղակի չունենք։ Պաշտոնական լրատվոցից զատ պաշտոնական կայքերում ոչինչ չես կարող գտնել, եւ դա այն է, ինչ մենք պիտի ընդունենք որպես հիմնական ինֆորմացիա։ Եթե խոսում ենք ոչ պաշտոնական լրատվական կայքերի մասին, որոնք կարող են համարվել մեզ համար հավաստի, կարող եմ նշել մի քանի կայք, որոնք մի քանի լրատվամիջոց, որոնք մասնագիտացված են փաստերի ստուգման վրա։ Այսինքն, ասենք այն լրատվամիջոցներն են, որոնք ունեն մասնագետ լրագրողներ, ովքեր փնտրում, գտնում եւ ստուգում են այն փաստերը, որոնք օրվա ընթացքում ձեզ հայտնվել են որպես լրահոսի մաս։ Եվ ըստ էության ձեր փոխարեն արվում է այն գործը, ինչ դուք պիտի անեք, մասերի եք բաժանում, փորձում եք քննարկել, վերլուծել, գտնել ճիշտ ու սխալը։ Առաջինը դա փաստերի ստուգման հարթակն է, FIP-AM-ը, որը հենց իր անունը նշում է, որ փաստերի ստուգման վրա է կենտրոնացած եւ զբաղվում է միայն եւ բացառապես այդ աշխատանքով։ Երկրորդը հետքն է, որը ունի փաստերի ստուգման առանձին խումբ, որը նաեւ հետաքննող լրագրողների ընկերակցության պաշտոնական կայքն է եւ ըստ էության Հայաստանի ամենավստահելի լրատվամիջոցներից մեկն է, եթե ոչ ամենավստահելի։ Եվ երրորդը, որը կուզենայի նշել, դա Civilnet-ն է, որովհետև Civilnet ունի առանձին բաժին, Civilnet check, այսինքն Civilnet ստուգում, որը նշանակում է, որ առանձին մի խումբ լրագրողներ զբաղվում են միայն այս կամ այն լրահոսի վերստուգմամբ։ Եվ այդ կայքում, այսինքն Civilnet-ի այդ բաժնում հայտնվում են միայն ստուգված, վերստուգված նյութեր, որոնք կարող են ձեզ օգնել գլուխ հանել այս շատ տարաբնույթ, տարերային լրահոսի մեջ։ Շատ լավ, ինչ է հնարավոր ամեն չավատա առանց ստուգելու։ Շատ բարձ օրինակ եմ ներում, սա իմ ամենասիրելի օրինակներից մեկն է։ Կար մի կայք լրատվական, որը ուներ նաև առողջապահական բաժին, առանձին։ Եվ ենթադրվում է, որ եթե դու ունես առողջապահական բաժին, դու պիտի այդտեղ հրապարակես ստուգված առողջապահական լրահոս։ Բայց ցավոք դա այդպես չի, որովհետև այդ բաժնում օրինակ ամեն երրորդ նյութը նրա մասին է, որ սովորաբար կարելի է քաղցկեղ բուժել տնային պայմաններում։ Հիմա հարց առաջանում, ինչու չհավատալ ամեն ինչին առանց սկզբնաղբյուրը փնտրելու, առանց այդ ինֆորմացիան երկրորդ աղբյուրներում ստուգելու։ Պատկերացրեք մարդը, որ ունի քաղցկեղ կամ հարազատ որևէ մեկի ով ունի քաղցկեղ, փորձում է տնային պայմաններում բուժել դա սոդայի միջոցով։ Մենք խելամիտ մարդիկ հասկանում ենք, որ դա անհնար է եւ բացի վատ ազդեցությունից որևէ օգուտ տվյալ մարդուն չի բերելու։ Բայց պատկերացրեք, որ այն մարդը իր կյանքի շատ կարևոր օրերը, ժամերը տանուլ է տալիս մեդիա մանիպուլյացիայի։ Եվ այդ իսկ պատճառով պիտի հասկանանք, որ ցանկացած բան ստուգելը շատ կարևոր է, շատ կարևոր։ Սկսած մենք ինչ ենք անում, մենք մեր երեխաներին սովորեցնում ենք ստուգել, չէ՞, օրինակ, երբ որ բոլոր երեխաները սիրում են բաժակի ձեռք տալ, մենք առաջին բանը, որ ասում ենք նրան ինչ է, ասում ենք
հատիկը տեսնել, որ հասկանալ տարիք կամ սառնա, այսինքն մենք իրականում կենցաղային մակարդակում բոլորս ունենք այդ հմտությունը ստուգելու, բայց ցավոք սրտի երբ խոսքը հասնում է լրատվամիջոցի հրապարակած դրամոսի, մենք չգիտես ինչու կորցնում ենք դա այդ հմտությունը, որովհետև հակված ենք հավատալու, որ եթե դա գրել են մասնագետները, ուրեմն ինքը պիտի ստուգված լինի, բայց ախր միշտ չի որ դա այդպես է, միշտ չի որ մեր դիմացի լրագրողը բարեխիղճ է եւ պատրաստ է ստուգել դա, միշտ չի որ լրագրողը օրինակ չունի հատուկ միտում սխալ ինֆորմացիա մեզ տալու, դրա համար շատ կարևոր է ստուգել ինչ մեզ հասնում է, ինչ ինֆորմացիա մեզ հասնում է, որովհետև դա Ո՞ն հնարավորություններ են հասարակության մեջ, ինչպես կարող են ստանալ լրագրողները։ Իրականում, եթե խոսում ենք լրագրության մասին, լրագրողները ինֆորմացիա հաղորդում են։ Այդ ինչու պիտի վստահենք կամ չվստահենք, կամ կարող ենք վստահել, թե չենք կարող վստահել, դա արդեն երկրորդ հարցն է։ Ես մի ամերիկացի լրագրող գործընկեր ունեմ, որը սիրում է ասել, որ եթե անգամ ձեր ծնողները ձեզ ասել են, որ դուք իրենց երեխան եք, երբ որ իրենք տնից գնում են, ամեն դեպքում փնտրեք որդեգրման մասին փաստաթղթերը։ Այսինքն անգամ ամենավստահելի աղբյուրը, որ ձեր ծնողներն են, ձեզ համար, եթե դուք լրագրող եք, պիտի կասկածի տեղիք տա։ Առաջին բանը, որ իրականում ես ասում եմ մեդիագրագիտության դասախոսությունների ժամանակ, դա մի շատ կարևոր հմտության մասին է, որ մենք ինքներս պիտի մեր մեջ զարգացնենք, մեր մեջ, մեր երեխաների մեջ, մեր շրջապատի մեջ, դա կասկածելու հմտությունն է։ Մեզանից չգիտես ինչի ես կասկածել բառը ինչ-որ բացասական իմաստունի, անվստահություն կամ չգիտեմ, որ մենք բանի տակ կասկածի տակ ենք դնում մեր դիմացինի ազնվությունը եւ այլն, բայց ցավոք սրտի կասկածելը կենսական նշանակություն ունեցող հատկություն է մարդու համար, որովհետեւ եթե դու չես կասկածում այն ամենի վրա, ինչ քեզ ասում են, ինչ քեզ համար անում են կամ չգիտեմ, քեզ հրամցնում են, ստացվում է, որ դու քո կյանքի պասիվ սպառողն ես դառնում։ Արդյոք մեր ցանկությունը դա է։ Գալու ձեր հարցին, արդյոք կարող են վստահել լրագրողներին, ոչ չենք կարող վստահել եւ դա շատ բարձ պատասխան է։ Մենք կարող ենք ունենալ վստահելի լրագրողներ, սիրելի լրագրողներ, խոսքը մեզ հաճելի է, ում ասածը մեզ դուր է գալիս կամ ում հետ մենք համամիտ ենք, բայց այնուամենայնիվ, ինչպես ասացի մեր խոսքից խփում, պետք է չփակենք մեր միտքը այլ կարծիք հայտնողների համար։ Եվ այո, չհավատանք, որ չվստահենք մեկ աղբյուրի։ Փորձենք մի քանիսին լսել, մի քանիսին այդ թվում տարաբնույթ կարծիք ունեցող, իրար հակասող կարծիք ունեցող լրագրողների լսել, հասկանալու համար, թե որտեղ է ոսկե միջինը, որը կարող է իրականում դառնալ ճշմարտություն մեզ համար։ Մեդիայով տեսակներ են ավելի մեծ ազդեցություններում մարդկանց կարծիքի վրա։ Որքան որ տարօրինակ է, դա Հայաստանում դեռ սոցիալական մեդիան չէ, այսինքն սոցիալական կայքերը չեն եւ համացանցը չէ։ Սոցհարցումները ցույց են տալիս, որ հայաստանցիների կարծիքի ձևավորման վրա շարունակում է ամենամեծ ազդեցություն ունենալ հեռուստատեսությունը։ Դուք ձեր շրջապատում երիտասարդների մեջ լսած կլինեք, որ մեզանից շատ-շատ հեռուստացույց ուղղակի չեն նայում, տարի շարունակ, ես օրինակ երևի 15 տարի կլինի հեռուստացույց չեմ նայել, որովհետև չունեմ այդ հեռուստացույց տանը։ Բայց մենք հասարակության մեծ մասը չենք։ Հասարակության մեծ
Բայց այստեղ էլ տարիքային որոշակի տարբերություններ կան, երիտասարդները ավելի հատված են եւ տնային տնտեսությունները որքան զարգանալի չէ, ավելի հատված են հավատալու սոցիալական մեդիային, պարզ է, որովհետեւ իրենք սովորաբար տանն են լինում եւ անընդհատ հեռախոսով ինտերնետում են, Facebook-ում են, Instagram-ում են, դիտում են, նայում են եւ այլն եւ այլն։ Եվ բացի այդ, ինչու է սոցիալական մեդիայում կարծիքի ձևավորումը ավելի արագ տեղի ունենալու։ Բացի այդ, նաեւ ուրիշ բան կա, մենք սոցիալական մեդիայում, սոցիալական հարթակներում ինքներս ձևավորել ենք մեր առանցի սոցիալական խումբը, չէ՞։ Այսինքն մենք ունենք մեր ընկերները, մեր հետևորդները եւ այլն եւ այլն։ Եվ հանկարծ մեր ընկերները իրենք սկսում են տարածել ինչ-որ բան։ Եվ ստացվում է այնպես, որ մեր ստեղծած հասարակությունում դոմինանտ է դառնում մի տեսակի ինֆորմացիա։ Եվ մենք այլևս ալարկոտությունից, չգիտեմ, ժամանակի սովորությունից ետևից չենք գտնում այլընտրանքային բաներ։ Եվ ստացվում է այնպես, որ մենք մեզ համար ձևավորել ենք մի այլընտրանքային իրականություն, որտեղ մեզ առանցին գրանցվում է ինչ-որ զտված, միակարծիք, միահեծան, մի ուղղությամբ տարվող լրատվություն։ Եվ այդ պատճառով ավելի երիտասարդները հատված են հավատալու սոցիալական կայքերին, քան օրինակ ռադիոյի եւ հեռուստատեսությանը, ավելի մեծ տարիքի, ավելի հասուն տարիքի մեր համերկրացիները ավելի հատված են հեռուստատեսությանը։ Բարեկամներ, ինչպես խոսափես սոցիալական մեդիայի մանիպուլյացիաներից։ Գործիքները էլի լինեն։ Դուք պիտի տեսնեք, նայեք, փորձեք հասկանալ, թե ինչու է տվյալ մարդը տարածել տվյալ ինֆորմացիան, ինչ նպատակ ունի նա։ Սոցիալական մեդիայում հիմնականում մարդիկ հետևում են ինֆլուենսերների, հանրային կարծիք ձևավորողների եւ այլն, բայց մենք ինքներս չպիտի մոռանանք, որ մենք հետևում հանրային կարծիք ձևավորող մարդիկ, ովքեր տարածել են այդ լրատվությունը կամ այդ լուրը, կարող են օրինակ կատարել որևէ պատվեր, գովազդային բան ունենալ, կարող է գովազդային նպատակ ունենալ տվյալ նյութը եւ այլն։ Իրականում բոլոր գործիքները նույնն են, ինչ սովորական կյանքում։ Ստուգել երրորդ աղբյուրում, փորձել գտնել սկզբնաղբյուրը եւ փորձել կասկածի տակ դնել անգամ այն կարծիք ձևավորողների, բլոգերների, քաղաքագետների եւ մնացյալին, ում հավատում ենք անվերապահորեն։ Շատ լավ, հիշում եմ խոսել կոդեքսն թվականի երբ պատերազմը սկսվեց, դեռ արդեն սոցիալներում կամ հատակներում չեն աշխատում, կամ արդեն կտրվում է։ Բայց դեռ մարդիկ բանկայի մեջ են, ասենք ստերեկ համայնքերն։ Ինչպես դերություն ստացել մանիպուլյացիա։ Տեսեք, իրականում երբ մենք խոսում ենք պատերազմական կամ արտակարգ իրավիճակների մասին, մենք պիտի մի հստակ բան հասկանանք, որ այս դեպքում մեդիաների աշխատանքը սահմանափակվում է օրենքով։ Այսինքն, երբ ընդունվում է պատերազմական իրավիճակի մասին օրենք, որտեղ ասվում է, որ պետք է հետևել միայն պաշտոնական լրահոսին եւ դրանից շեղվող ցանկացած ինֆորմացիա կարող է պատժվել օրենքով, դա որոշակիորեն կաշխատում է մեդիային։ Այստեղ եւ դրական եւ բացասական կողմ կա, հա։ Դրական կողմը նա է, որ մեդիաները երբեմն վստահաբար ասում են, հա, ես չեմ պատկերացնում, որ կա լրագրող, որը կցանկանա կամ մեդիա, որը կցանկանա ազգային անվտանգությանը վնասող որևէ ինֆորմացիա տալ։ Բայց բոլոր լրագրողները եւ բոլոր մեդիաները ունեն ոնց ասեմ, մի շատ սուր ցանկություն լինել առաջինը։ Եվ իրենք հաճախ ստանալով այստեղից այնտեղից ինչ-որ լրատվություն, ինչ-որ կադրեր, տեսանյութեր, ինֆորմացիա, փորձում է դա առաջինը հաղորդել, կարծելով, որ դա ինչ-որ բան կփոխի։ Բայց գուցե այդ առաջինը հայտնված ինֆորմացիան ոչ թե դեպի լավ փոխի իրավիճակը, այլ դեպի վատ փոխի։ Այսօր Հայաստանում ամեն մեդիա մատակարարները ո՞րն են։ Չեմ կարող ասել ամենամեծը, որովհետև ժամանակակից կյանքում եւ տեղեկատվական տեխնոլոգիաների զարգացման այս փուլում այդ մարտահրավերները
հաղորդություններն են։ Եվ այս կիբերհանցագործությունները, որոնց մասին անընդհատ խոսում ենք, այստեղ կարող ենք մի քանի բան ավելացնել, օրինակ այդ ֆինանսական խաբեբությունները եւ մարդկանց օրինակ, չգիտեմ, բացվում է ինչ-որ բանկի կամ սուպերմարկետների ցանցի highline Facebook-յան էջ, որ գրեթե ամբողջությամբ նույնն է ինչ պաշտոնական էջը, եւ օրինակ խաղարկության մասին է հայտարարություն դրվում, որ օրինակ եմ ասում։ Մեկնաբանություններում գրեք ձեր անվան առաջին տառերը եւ դուք մեխանիկորեն կդառնաք մեր խաղարկության մասնակիցը։ Եվ մարդիկ գրում են իրենց անվան եւ ազգանվան առաջին տառերը եւ հանկարծ իրենց նամակ է գալիս, որ իրենք շահել են այդտեղ։ Եվ առաքման համար իրենք պիտի վճարեն օրինակ 4000 դրամ գումար։ Եվ իրենց ուղարկվում է մի հղում, որի մեջ իրենք գրում են իրենց բանկային տվյալները, իրենց քարտային տվյալները եւ օզարմանք հանկարծ բացվում է, որ իրենց քարտը ամբողջությամբ դատարկված է։ Ես այդպես երբ որ ես մեծագրագիտություն էի դասավանդում մարզային ուսուցիչներին, մի շատ հետաքրքիր այսպիսի պատմություն եղավ, մի ուսուցիչ այդ ծուղակներ ընկել եւ իր քարտից այդ խանդախները կարողացել էին տանել 150,000 դրամ։ Եվ այս կինը ասում էր, ես ինքան իր ամաչում դրա մասին բարձրաձայնել, որ որոշել է իհարկե որևէ մեկի չասել, որ ես գիտակից կին, մանկաբարձ, կրթված, հասկանում եք, այսինքն մեզ սովորաբար թվում է, որ եթե մենք խելացի ենք, կիրթ ենք, չգիտեմ, մենք այդ ծուղակը չենք ունի, բայց փաստը մնում է փաստ, որ այդ խաբեության ձևերը եւ մեթոդներն այնքան տարբեր են դարձել, որ մենք էլ կարող ենք հայտնվել ցավոք սրտի այս ծուղակում։ Եվ այս ինքն ասում էր, ես այնքան ինձ համար բան էր, վիրավորական էր, որ ես կարող էի այս ծուղակում հայտնել, որ որոշել էի որևէ մեկին չասել, բայց ցավոք այդ գումարը եղել էր ամուսնու ծնողային անվադողերի համար կուտակված գումարը եւ ստիպված խեղճին ամուսնուն ասել էր դրա մասին եւ իհարկե դիմել էին ոստիկանություն, բայց որպես կանոն կիբերհանցագործությունները շատ դժվար են բացահայտվում։ Եվ սա ամենաանմեղ բանն է, որ կարող են անել ձեր գումարը վերցնելը։ Շատ տարածված են այսօր դեպքերը եւ դուք էլ կարող եք լսած լինել, որ օրինակ վերջին դեպքերը Չայնց քաղաքում էին տեղի ունեցել եւ սոցիալական հարթակների, սոցիալական ցանցի ձև էջերից անձնական որոշակի սրիկաներ վերցնում են կանանց աղջիկների լուսանկարներ, դրանք մոնտաժում են պորնոգրաֆիկ բնույթի բովանդակություն են ստեղծում եւ տարածում են սոցիալական հարթակներում եւ փոխարենը գումար են պահանջում, որպեսզի հեռացնեն դրանք։ Եվ սա դարձել է ցավոք սրտի մեր հասարակությունում շատ տարածված գումար աշխատելու ձև։ Եվ սա հենց սոցիալական մեդիայի զարգացման, տեխնոլոգիաների զարգացման, ոնց ասեմ, կողմնակի ազդեցություններից մեկն է, երբ որ մենք ինքներս մեր տարածած բովանդակության, մեր ստեղծած բովանդակության, օրինակ մեր նկարների, որոնք դրել ենք համացանցում Facebook կամ Instagram-ում, այլևս դրատել չենք։ Եվ հենց այդ է, որ ես համարում եմ, որ այսօր ամենամեծ մարտահրավերը, որը կա սոցիալական մեդիայի հետ կապված, դա մեր սեփական անձնական տվյալների պաշտպանության խնդիրն է, որը ցավոք սրտի մենք չենք կարող ապահովել։ Հայաստանի մեծագրագիտությունը ինչ մակարդակի վրա է, ինչպես կարող է այն զարգացնել։ Սա ինձ համար շատ ցավոտ հարց է։ Գուցե շատերին թվա, որ ես հորետեսական մոտեցում ունեմ այս մասով, բայց իմ կարծիքով մեդիագրագիտությունը շատ մակարդակի վրա է։ Իհարկե, իմ շատ գործընկերներ, ովքեր զբաղվում են մեդիագրագիտություն դասավանդելով, ստեղծում են ձեռնարկներ, խաղեր աշակերտների համար, շատ կարևոր գործ են անում եւ վերջին 10-15 տարիներին մեդիագրագիտության մակարդակը իրոք աճել է, բայց ես հակված եմ կարծելու, որ դեռ անբավարար մակարդակի վրա է։ Եվ դրա մասին փաստում են ամենապարզ ձեր սոցիալական
ձեր ընկերների վարքին նայեք, այս կամ այն լուրին հանդիպելիս։ Տեսեք, փորձեք ուղղակի դիտարկել ձեր ընկերներին այս տեսանկյունից, փորձեք հասկանալ ինչ են տարածում, ինչ լուրեր են տարածում, ինչ լուրերի տակ են մեկնաբանություններ կամ հավանումներ թողնում։ Եվ կհասկանաք, թե իրականում ինչ մակարդակի վրա է մեդիալրագիտությունը Հայաստանում։ Ինչպես լուծել այս խնդիրը։ Ես կարծում եմ և ես վստահ եմ, որ լուծումը պետք է գա երեխաներից։ Որքան փոքր տարիքում դու երեխային սովորեցնում ես այդ շատ հիմնական հմտությունը կասկածելու, այդքան ավելի մեդիալրագետը նա մեծանում։ Որովհետև ինչպես է տեղի ունենում, պարզ բան, ինչպես է տեղի ունենում մարդու մոտ, սովորական մարդու մոտ, թեկուզ չափահաս, որոշումների կայացում։ Մենք ինչպես ենք ինչ-որ բաների կապված որոշում կայացնում։ Մեր ունեցած ինֆորմացիայի հիման վրա։ Եվ որքան բազմազան է մեր ունեցած ինֆորմացիան, այնքան ավելի հավասարակշռված ենք մենք որոշումներ կայացնում։ Իսկ հիմա պատկերացրեք, որ մենք մեր երեխային տալիս ենք հնարավորություն միայն մի ինֆորմացիա ստանալու։ Կամ համարելու, որ ստացած ինֆորմացիայից միայն մեկն է ճիշտ և բացարձակ ճշմարտություն։ Արդյոք մեր երեխան կարողանա որոշումներ կայացնել։ Երբեմն, այո, փոքր տարիքում մենք հակված ենք մեր երեխաների փոխարեն որոշումներ կայացնելու։ Այո, բայց արդյոք մենք չենք զրկում մեր երեխաներին արդեն չափահասության տարիքում, արդեն մեծ տարիքում, սեփական կյանքի հետ կապված իրենց անձնական սեփական որոշումները կայացնելու շատ կարևոր հմտությունից։ Իսկ եթե ասենք չափահաս մարդիկ կարողանան շատ ինֆորմացիա ստանալ և այդքանով զարգացնել։ Այո, բայց այստեղ էլ եմ ասում, սկզբունքները նույնն են։ Ստուգել, վերստուգել, փորձել սկզբնախտը գտնել։ Բայց այստեղ մի հարց է առաջանում։ Արդյոք չափահաս մարդը ուզում է ստանալ այլ տեսակի ինֆորմացիա, քան իրեն հաճելի է։ Եկեք ազնիվ լինենք։ Մենք ինքներս շատ հաճախ ասում ենք, երևի սա ինչ չէ դարձում, որովհետև մենք դրա հետ ուղղակի համաձայն չենք։ Մենք չենք խորացել, մենք չենք ստուգել, դա ճիշտ է, թե դա ճիշտ չէ, մենք ուղղակի համաձայն չենք դրա հետ։ Մենք միայն նեգատիվ վրա ենք գնում։ Այո, եւ հարկ